Ինչպես տեսնում եք, իշխանությունը բացահայտ ռեպրեսիաների է դիմում։ Ձեր կարծիքով ճարահատյա՞լ է դա անում, թե արդյոք Փաշինյանին այդ եղանակով կհաջողվի 2026-ին նորից ստանալ ժողովրդի քվեն։ Ինքը երևի մտածում է, որ ինչ որտեղ հարգանք վայելի, ոնց որ ինքը, ասենք, պայքարում է կոռուպցիայի դեմ, բան, բայց դե չէ։ Դա բռնում, բաց է թողնում, բռնում, բաց է թողնում, ֆոկուսնիկ է, էլի տենց չի լինում։ Որ որևէ մեկի վատ մարդու մասին խոսում են, ասում էր, ինքն էլ կուզի լավն լինի, բայց չի կարում։ Իր հիմա այդ հնարավորությունը ինքը այդքան կարող է անել։ Մարդը եթե ռեպրեսիա է գնում, ուրեմն խնդիր է լուծում։ Իր խնդիրը իշխանություն պահելն է, ինչպես է բոլոր իշխանությունները ամեն ինչի դիմում են։ Ո՞վ է հրաժարվում իշխանությունից։ Ես 26 թվականը չեմ պատկերացնում, եթե սրանք ընտրվեն, ոնց ա լինելու մեր վերջը։ Մենք ընդամենը դառնալու ենք, ոնց որ Արցախը հանձնեցին, նույնն էլ էս ա լինելու։ Հիմա Սյունիքը կամաց ուզում են վաճառեն, մենք նույն Արցախի ճակատագրին ենք արժանանալու, եթե մնաց էս իշխանությունը։ Երկրի ղեկավարը կամ հեծանիվ ա քշում, կամ սրտիկներ ա ուղարկում, կամ ուդարնիկ ա նվագում, դա երկրի ղեկավարի արած գործ ա, գնում ա ուրիշ տեղ քծնում, Ալիևի համար կոֆե ա եփում, իսկ մեր բանը, բանտերը լցրել ա։ Ինչքան քաղբանտարկյալ ունենք, մեր եկեղեցականներին, քաղբանտարկյալներով լցված են մեր բանտերը։